Ելքդաշինքի ծավականու անդամ Արայիկ Հարությունյանն ու ազգային ժողովի պատգամավոր Լենա Նազարյանը դատի են տալիս Երևան հիմնադրամին եւ պետեկամուտների կոմիտեին։ Դատական կարգով նրանք պահանջում են տրամադրել տվյալներ, թե վերջին 2 տարիների ընթացքում ովքեր են 100 000 դրամ եւ ավելի գումար փոխանցել հիմնադրամին։ Արայիկ Հարությունյանն ասում է, կասկածներ ունեն, որ Երևանի քաղաքապետարանի մատուցած ծառայությունների դիմաց, օրինակ տարածքներ սեփականաշնորելու, քաղաքացիները ոչ միայն պետական տուրքեր են վճարում, այլ նաև գումար են փոխանցում Երևան հիմնադրամին, որպես այսպես կոչված մաղարիչ։ Արդեն վաղուց այդպես մտահոգություններ են հնչում, որ Երևան քաղաքում որոշակի ծառայություններ մատուցելիս քաղաքապետարանի կողմից տուրքերի վճարման զուգընթաց, ինչ որ վճարումներ են կատարվում զուգահեռ տվյալ քաղաքացիների կողմից Երևան հիմնադրամին։ Եվ սա հստակ փաստացի կոռուպցիոն սխեմա է, որովհետև նման պահանջ, որ Երևան հիմնադրամին պետք է գումարներ զուգընթաց դրան վճարվեն, չկա։ Սա պարզելու համար Արայիկ Հարությունյանը քաղաքապետարանից պահանջել եւ ստացել է այն անձանց ցուցակ, ովքեր ավտոտնակներ են սեփականաշնորել։ Այժմ ասում է, ցանկանում է ստանալ նաեւ հիմնադրամում վճարումներ կատարած անձանց անուն ազգանունները, որպեսի համեմատի, արդյոք այդ քաղաքացիները նաեւ նույն ժամանակահատվածում հիմնադրամին գումար փոխանցել են, թե ոչ։ Եթե չկա, կհայտարարենք, որ չկա նման երևույթ, սիրելի քաղաքացիներ։ Եթե կա, ուրեմն պետք է հասկանանք, թե այդ ինչ մեխանիզմ է, որ օրինակ Պողոս Պողոսյան, Պետրոս Պետրոսյան, Մարտիրոս Մարտիրոսյան հունվարի 20-ին սեփականաշնորել են, օրինակ, ավտոտնակ, եւ հանկարծ նույն օրը վճարումներ են կամ նույն օրը չէ, շաբաթ ընթացքում վճարումներ են կատարել Երևան հիմնադրամը։ Ինչու են դա արել։ Երևան հիմնադրամը, սակայն, չի տրամադրել 100 000-ից ավելի գումար նվիրաբերածների անուն ազգանունները, դա հիմնավորելով անձնական տվյալների գաղտնիությամբ։ Անձնական տվյալների պաշտպանությունը կարևոր հարց է, եւ ես իրավաբանների հետ եմ խոսել, բայց նույն իրավաբանները նշում են, որ ամենևին էլ անուն ազգանունները դրանք անձնական տվյալների գաղտնիք չեն կարող համարվել։ Ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Լենա Նազարյանն իր հերթին դիմել է պետեկամուտների կոմիտե ստանալու այդ տվյալները։ ՊԵԿ-ը վերահսկում է հիմնադրամներին եւ ստանում նրանց տարեկան հաշվետվությունները։ Արայիկ Հարությունյանի խոսքով, ըստ ՊԵԿ-ի նախագահի սահմանած ձևաթղթի, հաշվետվության մեջ պետք է նշվեն նաեւ նվիրատուների անուն ազգանունները, սակայն Երևան հիմնադրամը ՊԵԿ-ին չի տրամադրել այդ տվյալները, պետեկամուտների կոմիտեն էլ չի պահանջել։ Այդ պատճառով դատական կարգով նաեւ ՊԵԿ-ից են պահանջում վերացնել անգործությունն ու տվյալները ստանալ Երևան հիմնադրամից։ Նրանք ասացին, որ չունեն, իրենց անգործությունը չվերացրեցին։ Ավելին, գործընթացից երևում է, որ նրանք չեն էլ պատրաստում այդ ցուցակները, թե այնտեղից ստանալ, թե մեզ տրամադրել։ Երևան հիմնադրամը պետական գրանցում ստացել է 2007 թվականին։ Հոգաբարձուների խորհրդի նախագահն է քաղաքապետ Տարոն Մարկարյանը։ Խորհրդի կազմում են նաև քաղաքապետի տեղակալները, խորհրդականը, աշխատակազմի քարտուղարը, քաղաքապետարանի տարբեր վարչությունների պետեր, ինչպես նաև ավականու անդամներ։ Հիմնադրամը պաշտոնական կայքեջ չունի, իսկ էլեկտրոնային փոստը գրանցված է mail.ru հարթակում։ 2016 թվականի հաշվետվություններում նշված է, որ հիմնադրամը ստացել եւ ծախսել է ավելի քան 1.700 միլիոն դրամ կամ 3.7 միլիոն դոլար։ Գումարի մեծ մասը, գրեթե 1.4 միլիարդ դրամը, տրվել է Երևան քաղաքի բյուջեից։ Պետական բյուջեից հիմնադրամին գրեթե 60 միլիոն դրամ է փոխանցվել, իսկ անհատներն ու կազմակերպությունները հիմնադրամին վճարել են ավելի քան 350 միլիոն դրամ կամ ավելի քան 700 000 դոլար։ Այսինքն ստացվում է, որ յուրաքանչյուր աշխատանքային օր անհատներն ու կազմակերպությունները Երևանի հիմնադրամ են վճարել 2800 դոլարին համարժեք դրամ։ Հաշվետվության մեջ, սակայն, չի երևում, թե ովքեր եւ ինչ չափով են վճարումներ կատարել։ Այս տեղեկատվությունը գաղտնի պահելը Արայիկ Հարությունյանը կասկածելի է համարում։ Փաստացի, թե ՊԵԿ-ը, թե Երևան հիմնադրամը այդ մտահոգությունը չեն փառատում։ Ինչ վերաբերում է ծախսերին, ապա Երևան հիմնադրամի 2.5 էջանոց հաշվետվությունում շատ ընդհանուր տվյալներ են, ասենք Երևանի բարեկարգում, կանաչապատում, հուշարձանների պահպանում, տոնական մշակութային միջոցառումների կազմակերպում, օժանդակություն սոցիալապես անապահով խավերին կամ հովանավորության կարիք զգացող կրթական մշակութային կազմակերպություններին։ Ընդ որում ամենամեծ գումարը, ավելի քան 700 միլիոն դրամ, ըստ Երևան հիմնադրամի ծախսվել է Երևանի բարեկարգման, կանաչապատման, հուշարձանների պահպանման եւ կառուցապատման մամբրա, թե մոտ 1.5 միլիոն դոլարով ինչ տարածքներ են կանաչապատել, ինչ հուշարձաններ են պահպանել, քաղաքի համար ինչ կառուցապատում են արել,
Այդպիսի մանրամասներ չկան։ Երևան հիմնադրամի տնօրեն Աշոտ Ղազարյանն ասաց, որ հարցերին կպատասխանի հաջորդ շաբաթ։ Պետի եկամուտների կոմիտեն ազատության գրավոր հարցերին դեռ չի պատասխանել։ Քաղաքապետարանի մամուլի խոսնակ Արթուր Գևորգյանն ասաց, չի կարող մեկնաբանել ավականու ելքխմբակցության անդամի հայտնած կասկածները։ Ցնելեք, ես կասկածներ չեմ կարող մեկնաբանել։ Դրա համար որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ։